կնշեմ նախ փորձի պակասը, այդ կոնսոլիդանալու փորձի պակասն է, փոխադարձ վստահության միգուցե նաև պակաս կա, որ չեն միավորվում, սակայն եթե մենք ուսումնասիրությունն իրականացնենք, կտեսնենք, որ հիմնականում կոնսոլիդանում են այն քաղաքասարակական կազմակերպությունները, ովքեր ունեն ասելիք, ովքեր ակտիվ են բոլոր փուլերում իրենց գործնեության, շատ ակտիվ նախագծերին են օրենսդրական նախագծերի քննարկման են մասնակցում, ինչ-որ կարծիք են հայտնում, երևում են դաշտում, այսինքն իրենք անելիք ունեն, հստակ ունեն ռազմավարություն իրենց գործնեության, տեսնում են իրենց գործնեության տեսլականը, նման կազմակերպությունները, քանի որ գիտեն, թե ուր են գնում և ինչպես են գնում, սովորաբար շատ հեշտ կարողանում են իրար հետ իրենց շուրջը հավաքել, նույն նպատակադրումը ունեցող մնացած կազմակերպություններին և այդպիսով ստեղծելով միասնական կոնսոլիդացված դաշտ առաջ գնալ և խնդիրներ առաջ քաշել և լուծել և լուծումներ առաջադրել։ Հիմնականում ես կարծում եմ, որ այդ փորձի պակասը, որ կա ժամանակին, որ եղել են ավելի ճիշտ, որ մարդիկ չեն կարողացել իրար հետ միավորվել, դա եղել է հիմնական իմ կարծիքով, դա եղել է ռազմավարության պակասը։ Այսօր նոր մշակույթ է ձևավորվում, կազմակերպությունները ձգտում են որոշակի ջանքեր թափել, որպեսզի ռազմավարություն ունենան, ինչը շատ ողջունելի է, որովհետև երբ որ իրենք ունենում են պլանավորված գործունեության ընթացք, ապա այդ դեպքում իրենք հաջողում են և որպես քաղաքասարակական կազմակերպություն, և կարողանում են արդեն բնակչության հետ շփվելով հստակ մասնագիտանում են ճիշտ խնդիրներ ձևակերպելու առումով և ճիշտ խնդիրները վերհանելու առումով, որտեղ շատ կարևոր է, որ կազմակերպությունը կարողանա ժամանակին համահունչ խնդիրներ վերհանի, հասարակությանը հուզող խնդիրներ վերհանի։ Առաջին հերթին քաղաքները միշտ խոսում են շահերի տեսանկյունից, պաշտպանության և ինչ-որ դեմոկրատական բարեփոխումներն ուզում առաջադրել, բայց իրենք իրենց ներսում հաճախ դեմոկրատական չեն ու թափանցիկ չեն, դա առաջին խնդիրն է։ Երկրորդ խնդիրը, որ իրենք պաշտոնապես, ասենք թե գրանցվածնելով ինչ-որ մանդատի ներքո, ինչ-որ մի առաքելության նպատակով, այդ առաքելությունը հաճախ հարմարեցնում են իրենց գոյությունը պահելու այլ ուրեմն նպատակների, պայմանված դրամաշնորներով կամ որևէ կերպ, նույնիսկ կոալիցիաների կազմելը երբեմն թերադրված է լինում դրանով, այսինքն իրենց առաքելությունը ու նպատակները, քանի որ հստակ չեն կամ գրված են, բայց ուրիշ բան են անում, հետևաբար իրենք քարազատ չեն մնում իրենց հիմնական մանդատին, կամ էլ եթե պիտի կառավարությունը վերանայեն, չեն վերանայեն, պետք է վերանայեն, հաստատեն, իսկ դա ասենք համագումարի կամ ընդհանուր ժողովի խնդիրը, իրենք էլ հաճախ այդ բաները չեն անում, ձևական են անում, այսինքն ստացվում է, որ կարող է մի կառավարություն ունի, որը 20 տարի նույնով շարժվում է, բայց առաքելությունը արդեն աղուց հնացել է։ Շատ տեղերում, շատ դեպքերում ոչ չի ձևակերպված։ Երրորդ խնդիրը այն է, որ իրենք մշտական գործնեության անձնակազմ չունեն, ու իրենք, այսպես մի հոգի նախագահ կարող է 1-2 ինչ-որ փոքր թիմ, իրականում ասենք չկա այդ հզորությունը, կարողությունները ներսում։ Չորրորդ խնդիրը, որ իրենք, որպեսզի շահերը ճիշտ պաշտպանեն իրենց անդամները և իրենց առաքելությունը ճիշտ կատարեն, իրենք պետք է պարտադիր կարգով իրենց անդամների շրջանում հարցումներ կատարեն, գնահատեն անդամների կարիքները, հասկանան նրանց պահանջները, ցանկությունները և այլն, և դրա հիման վրա կառուցեն իրենց ռազմավարությունը ու իրենց ծրագրերը, որը չեն անում, որտեղ դրա համար գումար պետք, միջոցներ, մասնագետներ, անձնակազմ, որ չունեն կամ պարզապես չեն մտածում դրա մասին։ Հինգերորդը, որ շատ փոքր բաներով իրենք խապվում են, հրապուրվում են, իրանք կոպիտ բառ եմ ասելու, հաճախ վաճառվում են պրիմիտիվ երևույթների վրա, որը որ էլի իրենց սկզբունքների դավաճանություն եմ համարում ու սխալ եմ համարում։ հաջորդ այն է, որ իրենք երբեմն, եթե աղմկում են ինչ-որ հարցերի շուրջը, դրանք ոչ թե կարող իրենց անդամների կամ իրենց մանդատից բխող են, այլ թելադրված են նրանով, թե իրենք ում համար են դաբզում անել, կամ ֆինանսական աղբյուրը որ կողմից է թելադրում իրենց, կամ ինչ նպատակը դրե, որ իրենք դրան գնացել են։ Եվ ամենակարևորը, որ չեն կարողանում միավորվել, որովհետև
շատ նման նաև գաղափարներ ունեն, շատ իրար նման հականեր կան, տասնյակներում նույն ոլորտում, նույն հարցերի շուրջ համերը քաղաքներ կան, հասարակական կազմակերպներ, որոնք որ իրար նկատմամբ նաև խանդի կամ չմիավորվելու ուրեմն բաներ ունեն, երևույթներ։ Ունեն խնդիրներ հասարակության կազմակերպությունները, որովհետև հիմնականում այդ գործընթացները, որ նշեցի, կոալիցիաներ ստեղծել, հանրային վերահսկողություն իրականացնել եւ այլն, զբաղվում են հիմնականում մայրաքաղաքում տեղակայված ՀԿ-ները, իսկ մարզերում շատ քիչ են այն ՀԿ-ները, ովքեր հետաքրքրված են այդ կարգի գործունեությամբ։ Հիմնականում մեր փորձից էլ վերջին տարիներին նորից մենք ուզեցինք արտեզագրում անել ու տեսնել, թե որ ՀԿ-ներն են, որ հետաքրքրված են։ Մենք առողջապահության ոլորտում էինք փորձում ստեղծել, զարգացնել ՀԿ-ների կարողությունները, որ ներգրավեն մասնակցային մոնիտորինգի եւ գնահատման փուլերում, բայց շատ քիչ էր հետաքրքրությունը։ Հիմնականում իրենց ուղղվածությունը սոցիալական էր, սոցիալական խնդիրների լուծման ուղված որոշակի ծրագրեր են անում, 4 տրեյնինգներ են անում եւ այլն։ Այդ կարգի ծրագրեր, որոնք ուղված են կառավարության քաղաքականությունների փոփոխությանը, բարելավմանը եւ այլն, ՀԿ-ները մարզային ներգրաված չեն եւ մայրաքաղաքում էլ հիմնականում մի քանի խոշոր կազմակերպություններ են, որ զբաղվում են այդ գործունեությամբ, մյուսները չունեն համապատասխան փորձ եւ հմտություններ։